Սուրբ Պետրոսի 266-րդ տեղապահ, Հռոմի պոնտիֆիկոս, Սուրբ Աթոռի միապետ Ֆրանցիսկոս Պապը վախճանվել է 88 տարեկանում երկկողմանի թոքաբորբի պատճառով առաջացած երկարատև առողջական խնդիրներից հետո։ 2013 թվականից կաթոլիկ եկեղեցին գլխավորող Ֆրանցիսկոս Պապը պատմության մեջ առաջին ճիզվիտյան կամ հիսուսյան միաբանության անդամ Պապն է, առաջինը ամերիկյան մայրցամաքից կամ Նոր աշխարհից ընտրվածը, առաջինը կամալդուլների միաբանությունից, 8-րդ դարում սիրիացի Գրիգոր III-ի ընտրությունից հետո առաջին ոչ եվրոպացի Պապը, 1300 տարիների ընթացքում։ Մինչև ընտրությունը Արգենտինայի կարդինալ էր, Արգենտինայի եպիսկոպոսը, պրիմուս կոչումով, այսինքն մյուս եպիսկոպոսների հանդեպ առաջնայնությամբ, աստվածաբանության դոկտոր էր։ Աշխարհի կանունով Խորխե Մարիո Բերգոլիոն արգենտինացի է, ծնվել է իտալացի գաղթականների ընտանիքում, ջերմ կապեր է պահպանել Արգենտինայի համայնքի հետ։ Հռոմի Պապ ընտրվել է 2013 թվականի մարտի 13-ին, Սիկստինյան կապելայի ծխնելուցից սպիտակ ծուխ է բարձրացել, ինչը Սուրբ Պետրոսի հրապարակում հավաքված հավատացյալները դիմավորել են բուռն ծափողջույններով։ Պապն ընդունել է Ֆրանցիսկոս անունը ի պատիվ Սուրբ Ֆրանցիսկոս Ասիզացու։ Այս անվան օգտագործումը պապության պատմության մեջ առաջինն է, ընդ որում Ֆրանցիսկոսը որոշել է չօգտագործել առաջին համարը։ Նրա անունը համարով կուղեկցվի միայն այն դեպքում, երբ ապագայում հայտնվի Ֆրանցիսկոս II անունով պապ։ Հայաստանի հետ Ֆրանցիսկոս Պապի կապը հատկանշական դարձավ 2016 թվականի հունիսին նրա պատմական այցի ժամանակ, որը կրում էր ուխտագնացություն դեպի առաջին քրիստոնյա երկիր խորագիրը։ Այցի ընթացքում նա Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգանքի տուրք մատուցեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, իր ելույթում օգտագործելով ցեղասպանություն եզրույթը։ Պապն այցելեց նաև Գյումրի, խորվիրապում աղոթեց Սուրբ Գրիգոր Լուսավորչի համար, ապա այդ վայրից ամենայն հայոց Գարեգին Հայրապետի հետ խորհրդանշական աղավնիներ բաց թողեց Արարատ լեռի ուղղությամբ։ Ավելի ուշ Սրբազան քահանայապետը 20-րդ դարի 3 խոշորագույն աղետներն էր համարել հայոց ցեղասպանությունը, հրեաների հոլոքոստը եւ ստալինյան բռնաճնշումները։ Իր վերջին հրապարակային հայտարարությունում զատկական ուղերձում Ֆրանցիսկոս Պապը կոչ էր արել Հայաստանին եւ Ադրբեջանին հնարավորինս շուտ խաղաղության համաձայնագիր կնքել։ Նա նաև ընդգծել էր, որ իսկական խաղաղությունն անհնար է առանց դավանանքի, խոսքի եւ մտքի ազատության, ինչպես նաև առանց ուրիշների կարծիքի նկատմամբ հարգանքի։ Ֆրանցիսկոս Պապի մահվան առիթով Վատիկանը 9-օրյա սուգ է հայտարարել։ Դավիթ Գենջոյան, Renews Armenia։